Քիչ առաջ տեղեկացա նաև, որ դեպքի վայրում է եղել ներքին գործերի նախարարի տեղակալ, ոստիկանության պետ, ոստիկանության գեներալ-մայոր Կամո Ցուցուլյանը և ներքին գործերի նախարարության ոստիկանության, համայնքային ոստիկանության գլխավոր վարչության օպերատիվ վարչության պետ Խորեն Բարխոյանը։ Արդեն ոստիկանները պարզել են մահացածի ինքնությունը, տարիքը, ինչ գործունեությամբ է զբաղվել, դատաբժիշկն էլ արդեն վերջացրել է և հայտնել է, որ մարմնի վրա առկա է կասկածելի հետքեր։ Հիմա արդեն սպասում են, որպեսզի ժամանեն գրագետները քննչական կոմիտեի և նրանք նույնպես աշխատեն։ Այս մուտքն է, այս մուտքն է 5-րդ հարկ։